Պապ, էդ ինչ պտի ուզես, որ տղեն չկարողանա առնի։ Ատենց բան չկա։ Ամեն ինչ առնելով ա քո մոտ։ Ուզում եմ, որ գաք մի քանի օր էստեղ մնաք։ Ստե՞։ Բայց խիստ է, պապ ջան։ Արի քեզ տանեմ քաղաք, գիտես ինչ մեծ տուն ունեմ, քանի հատ սենյակներ կա։ Քեզ ազատ կզգաս։ Այդքան սենյակներն ինչ եմ անում։ Դուք հատուկ մեծ տներ եք կառուցում, որ իրար հետ չտեսնեք։ Ամեն մեկդ քաշվում եք ձեր սենյակը ու մտնում հեռախոսի մեջ։ Երևի օրվա մեջ մի անգամ եք իրար երես տեսնում, էն էլ պատահական, զուգարան մտնելիս։ Փողը ձեզ կուրացրել ա։ Չէ, պապ, ինչ ես ասում։ Գիտես, ամեն տարի ստուգվում ենք։ Բոլորս լավ տեսնում ենք։ Դու տենց էլ բան չհասկացար։ Պապ, դե կատակ եմ անում։ Ուզում քիչ տրամադրությունդ փոխվի։